Այսքանը խնդրում եմ հավանություն տալ։ Շնորհակալ եմ, պարոն Խաչատրյան, նախ զեկուցող հարցի վերաբերյալ, հարգելի գործընկերներ, սա կարծում եմ Ֆրանսիայի հետ մեր խորացող հարաբերությունների շատ կարևոր արտահայտություն է և ուզում եմ նաև այս համաձայնագրի կապակցությամբ և որոշումների կապակցությամբ շնորհակալություն հայտնել Ֆրանսիայի կառավարությանը և նախագահ Մակրոնին այս շահագրգիռ աջակցության համար և հույս ունեմ և համոզված եմ, որ այս դինամիկան Հայաստանի և Ֆրանսիայի միջև հարաբերությունների մենք կպահպանենք։ Համենայն դեպս երկուստեք երկու երկրների ղեկավարների մակարդակում այս կամքը կա։ Հաջորդ վարկային ծրագրի մասին եմ ուզում ասել, որ նույնպես շատ կարևոր է, բայց ընդհանուր առմամբ Ասիական զարգացման բանկի, չէ, շատ մեր կարևոր գործընկերներից է, և նաև հետևյալին եմ ուզում մեր ուշադրությունը հրավիրել։ Այսօր մենք ունենք մի հետևյալ վիճակը, որը շատ դրական վիճակ է, երբ պետական պարտքը նա հարաբերակցությունը 50% է։ Եվ սա մեղմ ասած դրական ցուցանիշ է, ընդ որում նախորդ օրը մենք ֆինանսների նախարարությունում ամփոփում ենք նախարարության աշխատանքները, և առաջին հարցը, որ ինձ մոտ ծագեց, հետևյալն էր. Աչոք սա փոխարժեքի փոփոխության արդյունք է, և իհարկե փոխարժեքի փոփոխությունը ունի դերակատարում, բայց հաճույքով արձանագրեցինք, որ իրականում մեծապես կախված է պետական պարտքի կառավարման որակից, և ես ուզում եմ ասել, քանի որ նաև շատ շարկվում է, օրինակ ասում են, վայ, Հայաստանի պետական պարտքը դարձել է, չգիտեմ, ինչ-որ 7 միլիարդ, հա, ինչքան կամ քանի միլիարդ է դարձել ընդհանուր։ Այս տարեվերջին 10-ից մի քիչ բարձրացել են։ 10 միլիարդ եւ այլն։ Այդ թիվը էական չի, էականա, թե հնայի նկատմամբ պետական պարտքը ինչ ծավալակազմը, որպեսզի պարզ լինի, ասեմ, ենթադրենք, այս ինչ մարդը ունի, բա գիտեք, այս ինչը $50,000 պարտք ունի։ Ավայքով էս $50,000, բա ոնց արնելու, ասենք ենթադրենք ամիսը $45,000 աշխատավարձ է ստանում, իր համար $50,000 պարտը պրոբլեմ չի։ Մեր խնդիրը այն չի, որ մեր պարտքը հանկարծ 10 կամ 15 միլիարդ չլինի։ Մեր խնդիրն է, որ մեր աշխատավարձը կամ համախառն ներքին արդյունքը ի վիճակի լինի, այսինքն մենք մեր հնարավորությունների չափով իրականացնենք, և ընդ որում մեր պարտքը ոչ թե հնայի նկատմամբ, ոչ թե աճի, այլ նվազի, և մենք ունենք և միջազգայինորեն որոշակի ստանդարտներ, և մենք այդ ստանդարտներին մենք հիմա համարվում ենք միջին թե ցածր պարտքային բեռ ունեցող երկիր, միջին։ Պարոն Վարչապետ, մենք օրենքով ունենք կարգավորումներ, որոնք ռիսկային չեն համարում արդեն, երբ պարտքը 50%-ից ցածր է, և մենք 2023 թվականի վերջի դրությամբ մեր չափավոր կանխատեսումներով արդեն 49%-ի չափով պարտք ենք ունենալու։ Սա շատ լավ նորություն է։ Հաջորդը, օրինակ այս համատեքստում պիտի ևս մի նորություն ասեմ, որ 2022 թվականի, որ կապ ունի մեր թեմայի հետ իրականում, 2022 թվականի հոկտեմբերին մենք Հայաստանում գրանցված աշխատատեղերի նոր բացարձակ ռեկորդ ունենք, այսինքն բոլոր ժամանակների համար ունենք բացարձակ ռեկորդ, հոկտեմբերին գրանցվել է 696,445 աշխատավարձ, աշխատավարձ իրականում, որովհետև խոսքը վճարվող աշխատատեղի մասին է, և հետաքրքիր է, որ նախորդ տարվա հոկտեմբերի նկատմամբ մենք այս տարի 42,623-ով ավել աշխատատեղ ունենք, մենք պատկերացնում ենք այս ինչ թվերի մասին է խոսքը, և աշխատավարձի ֆոնդն եմ ուզում համատել աշխատատեղերի առումով 2018 թվականի համատությամբ, հոկտեմբերը 2018 թվականի հոկտեմբերի համատությամբ 110,266 նոր աշխատատեղ է ձևավորվել, իսկ 2018 թվականի մայիսի համատ
Հանրապետությունում ստեղծվել է 148,000 նոր աշխատատեղ։ Աշխատավարձերի ֆոնդի առումով, որովհետև սա շատ կարևոր է գնաճի տրամաբանության տեսակետից, 2022 թվականի հոկտեմբերը 2021 թվականի հոկտեմբերի նկատմամբ 34 միլիարդ դրամով կամ 24.6% ավել։ Դե բնականաբար եկամտային հարկերի հավաքագրման առումով էլ, ասենք մենք օրինակ 2018 թվականի նկատմամբ այս հոկտեմբերին 9.937 միլիոնով, այսինքն 10 միլիարդ դրամով կամ 38% ավել եկամտային հարկ ենք հավաքագրել, դա տարվա ցուցանիշներն էլ համապատասխանաբար։ Մի թիվ ունենք, ճիշտն ասած, որը կարմիր է իմ տեղեկանքում, դա միջին ամսական աշխատավարձն է, և դեռ պետք է վերլուծենք, որպեսզի հասկանանք ինչն է պատճառը, ոմանք ասում են, որ աշխատատեղերի թիվը ավելի արագ է աճում, քան աշխատավարձերը, և այս երևույթի պատճառը սա է, բայց ամեն դեպքում մենք պիտի վերլուծենք և հասկանանք։ Այս ամենը ուզում եմ կարևորել ևս մի պատճառով, որովհետև տեսեք, տնտեսական հնա պետական պարտք հարաբերակցությունը առաջին հերթին նշանակում է, որ Հայաստանի Հանրապետությունը իրեն անհրաժեշտ վարկային միջոցները ստեղության երբ ուզենա կարողանա ներգրավել։ Եվ այս առումով կարևորում եմ հետևյալ տրամաբանությամբ, իհարկե այս ոլորտում իմ փորձը ցույց է տվել, որ լավատեսական լուրերի նկատմամբ պետք է շատ զգուշ լինել, բայց կարող եմ ասել, որ եթե այն, ինչ որ մենք երեք իմացանք և պայմանավորվեցինք, եթե այդ ամենը իր տրամաբանությունի չշեղվի, առաջիկայում մենք հայկական խաչմերուկ ծրագրի շրջանակներում, մասնավորապես երկաթուղիների վերականգնման ոլորտում մեծ ներդրում ունենալու անհրաժեշտություն կարող ենք ունենալ, և ուրախալի է, որ մենք այդ հնարավորությունը ունենք։ Իհարկե դա մի ծրագիր է, որ համոզված եմ, որ բոլոր դեպքերում միջազգային գործընկերները մեծ հետաքրքրություն կցուցաբերեն, խոսք է հետևյալի մասին է, որ Ռուսաստանի Դաշնության նախագահի հետ երեք ունեցած բանակցությունների ընթացքում մենք որոշակի ազդակներ ստացանք կամ տեղեկություններ ստացանք, ինչը նշանակում է, որ կարող է լինել էական և լուրջ հնարավորություն, որ մենք սկսենք նորից վերադառնանք և սկսենք երկաթուղու վերականգնման աշխատանքները, խոսքը Հորադիս, Մեղրի, Օրդուբաթ, Սադարակ, Յասխ երկաթուղու մասին է, բայց ելի եմ ասում, նախորդ փորձը դեռ հաշվի առնելով, հիմա ուղղակի ուզում եմ տեղեկատվությունը կիսել, բայց ասել, որ դեռևս պետք է սա ինչը վերահաստատվի և արձանագրվի, որից հետո, բայց լավն է, որ մենք ֆինանսական հնարավորությունների պրոբլեմ չենք ունենա։ Հարգելի գործընկերներ, նաև տեղյակ եք, որ երեք տեղի ունեցել հավաքական անվտանգության պայմանագրի հավաքական կոլեկտիվ հավաքական անվտանգության խորհրդի նիստը, այսինքն ՀԱՊ գագաթնաժողովը, որի արդյունքում ցավոք մեզ չի հաջողվել ընդհանուր հայտարարի գալ երկու փաստաթղթերի, շատ կարևոր փաստաթղթերի վերաբերյալ, բայց ես նաև ուզում եմ ասել, որ իմ կարծիքով տեղի ունեցել շատ բաց, անկեղծ և դրական քննարկում, և այդ երկու փաստաթղթերը ուղարկվել են լրամշակման, և ես հույս ունեմ, որ մենք կկարողանանք լրամշակել և գալ ընդհանուր հայտարարի, բայց ընդհանուր առմամբ, չնայած այս հանգամանքին, որ հավաքական անվտանգության խորհրդի հռչակագիրը չընդունվեց, այսինքն մենք չստորագրեցինք հռչակագիրը, և սեպտեմբերի 13-ի էսկալացիայի վերաբերյալ ՀԱՊ կարձագանքի որոշումը չընդունվեց, էլի մեր չստորագրելու պատճառով, բայց ես էլի ուզում եմ ասել, որ ընդհանուր առմամբ դրական եմ համարում քննարկումը, և դրական եմ համարում նաև Ռուսաստանի Դաշնության հետ երկու ֆորմատում ունեցած բանակցությունները, և հույս ունեմ, որ այն պայմանավորվածությունները, որը արձանագրվեց, դրանք հնարավորինս արագ կիրականացնենք։
Հաջորդ հարցը, որի մասին պարոն Խաչատրյանը խոսեց, ես կրկին ուզում եմ արտահայտել իմ ուրախությունը, որ 4 տարվա համառ եւ երկարատև պայքարից հետո մենք կարողանում ենք խաղային ոլորտը կարգավորել։ Դուք գիտեք, որ դրա հետ կապված եւ երևացող, եւ չերևացող ամենատարբեր դիմադրությունները, երևույթները կային, բայց որոշումը շատ կարևոր է, որ կարողանա շատ ազնիվ։ Ինչի մասին է խոսքը, որ հիմա բուքմեյքերներ եւ online կազինոներ։ Այդ ոլորտում մենք ունենք պետական տուրք 600 միլիոն դրամի չափով տարեկան, բայց մենք հիմա ինչ ենք ասում, ասում ենք այդ 600 միլիոն դրամը մուծում եք, աշխատում եք շատ լավ, բայց ամեն 1 միլիարդ դրամ 100 միլիոն հա ամեն 100 միլիարդ դրամ խաղադրույքի համար պետքա լրացուցիչ 175 միլիոն դրամ տուք վճարեք, գումարած այդ 600 միլիոն, այսինքն ազնիվ է, որովհետև կախված ինչքան հաջողակ է տվյալ խաղային բիզնեսով զբաղվող ընկերությունը, համապատասխանաբար ավելանում է։ Եվ ևս մի հանգամանքի մասին եմ ուզում խոսել, որը չգիտեմ նույնիսկ ինչքանով է էական, ինչքանով էական չի։ Հա, նախ ասեմ, որ հիմա պետական եկամուտների կոմիտեն եւ ֆինանսների նախարարությունը համատեղ մշակում են խաղատների շահումների հաշվառման եւ հարկման նոր համակարգ, դա պարզ գործ չէ, այդտեղ լուրջ ծրագրային մոտեցումներ են պետք եւ նաեւ կազմակերպական մոտեցումներ, բայց նաև սա շատ կարևոր է, որ մենք այդ ուղղությամբ պիտի առաջ գնանք։ Հաջորդ խնդիրը, մենք այսօրվա օրենքով ունենք կարգավորումներ, որ կազինոների թույլտվություն, կազինոներ գործելու հնարավորություն տվել ենք որոշակի տեղանքներում, բայց նաև, եթե չեմ սխալվում, 100 միլիոն դրամ ներդրում, 100 միլիոն դոլար ներդրման պարագայում հնարավորություն կա ցանկացածտեղ բացել կազինոներ։ Ֆինանսների նախարարությունում քննարկման արդյունքում մենք հետևյալ անհրաժեշտությանը հանգեցինք, որ մեզ պետք է կարգավորում, թերևս կառավարության որոշում, որպեսզի մենք ստեղծենք մեթոդաբանություն, թե ինչպես ենք հաշվառելու եւ հաշվարկելու, թե արդյոք 100 միլիոն դոլար ներդրում է արված։ Օրինակ, ասենք նույն Երևանում կարող են լինել եւ այդպիսի ազդակներ մենք արդեն ունենք, որ Երևանում 100 միլիոն ավելի դոլար ներդրմամբ հյուրանոցներ են կառուցվում, որոնք նպատակադրում ունեն հետագայում կազինո բացելու, որ բնականաբար կլինի, այսպես ասած, այլ կարգի կազինո, որը սոցիալապես անապահով խավի խաղադրույքների վրա չի աչք դնի, այլ բոլորովին այլ տրամաբանությամբ կաշխատի, բայց խնդիր կա, թե մենք ինչ մեթոդաբանությամբ ենք հաշվառելու, թե արդյոք 100 միլիոն դոլար ներդրում նարված է։ Ես կարծում եմ, որ մենք հիմա անձնարականը տրված է, կարծում եմ մի քանի ամսվա ընթացքում կարող ենք այդ որոշումը, նախագիծը դնել շրջանառության մեջ, որպեսզի այստեղ ամեն ինչ թափանցիկ լինի, հաշվարկելի լինի, ստուգելի լինի, որպեսզի որևէ չարաշահման կամ այլ երևույթների հնարավորություն չլինեն, այսինքն մենք այդ օրենքի տրամաբանությունը զարգացնում ենք, որպեսզի ամենի լինի ծայրահեղ, թափանցիկ, հստակ, որովհետև հասկանալի է, որ այդտեղ ամենատարբեր շահեր կան եւ մենք պետքա պետական շահը հստակ ձևակերպենք, որպեսզի այդ տրամաբանությամբ առաջնորդվենք։ Այսքանը կարծես, այլ դիտարկումներ, հարցեր չկան, ստայդեմ հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է, հարգելի գործընկերներ, մեր նիստի օրակարգը սպառված է, նիստը ավարտված, շնորհակալություն։